Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք. Դպրոցի ճամփան օր մոլլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ծան. Դպրոցի ճամփան օր մոլլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ծան. Ես կողքի բակում ենք մենք կրվել, բախեքով մեկ-մեկ դասից փախել, ոչ ավել ու ոչ պակաս, ձեզ եղել ենք պատուհաս. Ես այստեղ լացել ուրախացել, խեն սիրել եմ կամել ուշացել, իմ դպրոց հավերջ կանգնած, հեռանում եմ ես անդարձ. Դպրոցի ճամփան օր մոլլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ծան. Դպրոցի ճամփան օր մոլլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ծան. Ճամփան օր մոլլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ծան. Դպրոցի ճամփան օր մոլլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ծան. Դպրոցի ճամփան
Բայ, ես ինչ երազել, հետաքրքիրե, ինչ էր նշանակում, ինչ նկատում էր ռեստակը, ասելով արդիք, չէ, պիտի պատմեմ սրա մասին երեխեքին, ինչքան շուտ, այնքան լավ. Ալո, Լիաննա, բարև, այսինքն բարի ես դուշել, դե բարև էլի, հիմա ուշադիր լսի, տես ինչ եմ ասում. Զանգում ես բոլորին ասում, որ վաղը ժամ 8-ի դպրոցում կլինեն բոլորը. Լավ. Աչքերիս մեջ կյանքի խնդրությունը լսեմ, և սրտիս մեջ այնքան հույս ու բարություն։ Ես քո գիրքը եկա երազներով լսեմ, սեպտեմբերյան այդ առավոտ։ Թված, թե կանչում է հիմա երկար, երկրչեց առաջին զանգը, օգոստոս հալով, վարվեցին նոր լույսեր կյանքիս ճանապարհին, սեպտեմբերյան այն առավոտ։ Ողջունում եք երկին, ընչում ձայնը զանգի, նոր սրտեր են գալիս իր առավոտ։ Դու հայրենի տանպես հարազատ ու անգին, ու միշտ թար ու պայտա անձարավոր։ Ու կերկարի քո մեր սերունդների շղթան, կվողանջեն գրկին, խոզանքեր է ձանոց, դու կշնչես հավեր ժուժող ճահերության, սեպտեմբերյան ամեն, ամեն մի առավոտ։ Սել նոր կյանքի արև, ողջունում ենք բոլորիդ պայծարորով, հավաքվել ենք այսօր տան է կարևոր, այսօր տան է, տան է կարևոր, վարկյաներն են սլանում գլոր գլոր, և մերն է, մերն է, մերն է, մերն է ամեն ինչ, ձեր ծափերը Ջերմեն արևից Հատ, հատ, տարիներ, տարիներ, տարիները մեր անցան Ու այսօր արդեն վարհուշ երազ դարձան Բահն է շուտո զանգն է հնչելու Ու նոր կյանքն է մեզ իր գիրկը կանչելու Դեր Աստված ամեն օր աղոթում ենք Շում ենք ուսուց չիս լավ աչքով նայես Ու մեր դպրոցում ապրացա ամեն մի օր Մեզ համար ուղի է հարթել լուսավոր Այսօր տան է, տան է, տան է կարևոր Վարկյաներն են սելանում գլոր գլոր Եվ մերն է, մերն է, մերն է, մերն է Ջերմեն, ջերմեն արևից Հատ, հատ, տարիներ, տարիներ, տարիները մեր անցան Ու այսօր արդեն վարհուշ երազ դարձան Բահն է շուտով զանգն է հնչելու Ու նոր կյանքն է մեզ իր գիրկը կանչելու Այսօր տան է, տան է, տան է կարևոր Վարկյաներն են սլանում գլոր գլոր Եվ մերն է, մերն է, մերն է, մերն է ամեն ինչ Ձեր ծափերը ջերմեն, ջերմեն արևից Սիրելի ուսուցիչներ, հարգելի ծնողներ, հյուրեր, ողջունում ենք վերջին զանգ հանդիսության բոլոր մասնակիցներին։ Հունիս, արևոտ օր, 2022 թվական եւ 9-4 դասերեն։ Կարծում ենք պատահական չէ, որ մեր վերջին զանգը համընկնում է 2022 թվականի այս հետաքրքիր թվերի հետ, որոնք ինչպես այս թվերն են բոլորիս համար եզակի, այնպես էլ հիմնական դպրոցի վերջին զանգը, որին կյանքում էլ երբեք չեն գտնի։
մեկ տարի ինձ միջմից հետո մեր հարազատ դպրոցում, այսօր ևս մեկ սերունդ է ճանապարհում դեպի նոր կյանք։ Արգելակում են մեքենաները, կանգնում են անցորդները։ Ինչ է այստեղ կատարվում։ Ավանդույթ է դարձել այս գեղեցիկ տոնը դպրոցում հերթական անգամ տոնելը։ Շատ երկար ենք հիշելու այս վերջին զանգը, ինչու՞ չէ նաև դասերից մեկ-մեկ փախչելը։ Իսկ ովքեր են աշխարհի ամենալավ դպրոցի, աշխարհի ամենալավ դասարանի, ամենատարբերվող, կազմակերպված 9-4 դասարանի շրջանավարտները։ Քանի մատյաններ այսօր մեր դպրոցական կյանքի պատմության հատորներն են դարձել։ Շուտով վերջին մատյանն էլ կդեռնա մեր դպրոցական կյանքի վերջին հատորը։ Ահա վերջին հատոր դարձած դասամատյանում այբենական կարգով գրված դահլիճում կանգնած այս 32 աշակերտների անունները։ Ահա նրանք ձեր առջև կանգնել և պատրաստվում են հիմնական դպրոցին ավարտել։ Դասերանի նորաձև, սեթևեթ, դպրոցական հագուստին մշտապես էկզոտիկ ու մոդայիկ շունչ տվող, արտասովոր գեղեցկության փայլող Կարինե Բաղդասարյան։ Նրա շատ հեշտ են տրվում տեխնիկական առարկաները։ Նա մի շփտում է, դասի գիտի, ժպտում է, չգիտի, էլի ժպտում է։ Դպրոցում անգամ դիմավորում է ժպիտով։ Դասարանի Սմայլիկ Մկրտչյան Ռոբերտ։ Նա Մկրտչյան Ռոբերտի հակապատկերն է։ Տերյանական տխրության, քնքուշ մութի ստվերը Լյանն է նշաօրյալ, գեղեցկուհին, աշունը սրտում։ Այս գեղեցիկ, դասերին մանր թղթերով դիպուկ ռմբակոծողների քառյակը համարելում են 4 ընկերներ, իրարից տարբեր, բայց միշտ իրար հետ։ Փոքրամարմին ու գեղեցկատես Էմիլին Գալեսյան, ով միշտ մյուս երեքին ասցնում է բոլոր իրավիճակներում արագ ուշել։ Ասով խոսով, կենսախին, ընկերասեր Նորեն Սարգսյան, ով կարող է, բայց չի ուզում սովորել։ Արևելա հայերեն լեզուն չսիրով, Նալբանդյան, Պատկանյան չհասկացով, բայց միջին հայերենի մեծ գիտակ, Քուչակի Մորի երկրպագու, Էլեն Վարդուն է։ Մշտապես լուրջ, չափված ձևած, բարի ու ընկերասեր Էլեն Դեմիրչյան։ Քնքուշ ձայնով այս գեղեցկուհին Կարոլինա Քոլոյան միշտ հիշեցնում է բոլոր տնային առաջադրանքները և դրանով իջիկ դնում դասի չէ եկել տնային առաջադրանքը չգիտեի պատճառաբանությունները։ Դուս լուրջ հավասարակշռված մայրենի կզրպանը միշտ մի մեր դրամապանակ, որն ամեն անգամ ընկեր բաբայեն ուզում է դնել հեռախոսների դուքի մեջ։ Դե էրի, գուցե այսօր հեռախոսը։ Նրան նայելիս թատրոնի տխուր ուրախ դիմակներն եք պատկերացնում։ 5-րդ դասարանում Նարեկը Տեփոյան գիտեր, թե գազելը ավտոբուս է, իսկ հիմա իր հրաժեշտի գազելն է կարդում այս պիեսը։ Չափազանց կարգապահ, գեղեցկուհի, սպորտսմենուհի, բարի, ընկերասեր, համադասարանցիների համակրանք դիտխոսի դափնեկիր Էլեն Տոնոյան։ Սուսիկ փուսիկ, հանգիստ, համեստ, հնդկուհի, հայուհի, ապագա բորդ ուղեկցորդուհի Միլենա Գևորգյան։ Մեր դասընկերուհին այս փոքրամարմին շատ գոհ է իր ցածր հասակից, քանի որ Ակոբյանի ընդհանգարանի ցածր քիվոտուն բոլորս ոտանցուկներս հոնարելով։ Իսկ Ռուզալան Մանասյան, մտավարձակ, համարձակ, նա մշտապես ձեռնարկ է լինում դասանում և դասանից դուրս կատարվող բոլոր տեսակ իրադարձությունների, դասընկերների կյանքի մանրամասներին։ Եվ այսպես, արագ արձագանքման ջոկատի անդամ, դասանում իր անսասան կարծիքն ունեցող և ի վերջո մարդ Դանան Մաթևոսյան։ Դասարանի բարի ազնիվ համեստ փափուկ բարի արջուկը Վահեն Անտոնյան։ Շատ է սիրում տղաների կշիռը չափել գրկելով, հանկարծ լինի մեկը, որ իրեն գերազանցի։ Այս սևահերթ խամաշ կոթերով շատ է սիրում մաթեմատիկան, բայց երբեք ցույց չի տնում իր անալիտիկ մտածողությունը։ Պետրոսյան հարությունի համար չկա ոչ մի անջրպեր, նա թեմատիկի պատասխաններն անգամ թիկունքով շրջված է տեսնում։ Բարձրահասակ Գեղաչվի Տիգրան Մելքոնյան շատ համակրելի ու սիրված դասընկեր է իր արտիստիկ խառնվածքի և մեղմ բնավորության շնորհիվ։ Փոքրամարմին այս գեղեցկուհու մեջ անսահման ուժ կա։ Ուշացել ես առաջին ժամից կամ հեռախոս չես անցնել, Լյանն Անձրայինի Քրիստոս Բարտավորեցնող տոնով այն կգործի քեզանից։
դրան մեկ աչքով չնայեք, մտածում են Աչարենցի, Սահյանի եւ մի փոքր Լերմոնտովի պես։ Մշակույթի դեսպան Էմիլ Բարսեղյանի համար հայրենիքը կապրել է գեղեցկուհի է, որ միովել է հավելությանի պես։ Ռուսերենի գիտակ, համեստ, լրջմիտ, թխամաշ մեծ երիտասարդ է Ռաֆայելը Բաղդասարյան, դեռ չի կողմնորոշվել ինչ է դառնալու, բայց հաստատ ոսկի մարդ է արդեն։ Որքան խնդիրներ կան դեռ չլուծված, հարցեր կան չկարգավորված, որոնց պատասխանները պետք է տամել կշտադրված, անալիտիկ մտածողությամբ, դպրոցական հարցերի վեր թուծված Տաթի Սահակյան։ Գեղեցիկի և ողջախոհության, բարության և հարգանքի այս հետաքրքիր զուգակցումը Անամիկ Նահովանիսյան։ Նա մի ալարկոտ աղջիկ է, ով կարողացավ հաղթահարել ուսումնական 8 տարիները, սակայն 9-րդ ուսումնական տարում որոշեց ծուլանալ, բայց իմանալով նրա ապագա բժշկական գործունեության մասին, հստակ կարող ենք ասել, որ մեր ապագա բժշկուհի Նունե Արարատովնա հետագայում անպայման կվերականգնի իր երազանքությունը։ Բարձրահասակ գեղեցկատես, բոլոր ուսուցիչների բացատրությունը գլխի հաստատական շարժումներով ամրապնդող նորաձևության մեծ գիտակ Վաչագանը Գյորգյան։ Հական ձայնով փոքրամարդին այս գեղեցկունին արդեն հագիս կարում է մրցել Նազելի Հովանիսյանի հետ։ Նա դպրոցական միջոցառումների սահմին է։ Չգիտեք, Կարապետյան Մոնիկայի կատարմամբ է ավելի շատ մինչել Ախրուսի Լուսի երգը։ Հե Սոնարուբինյան։ Մեր դասանի շարժիչ ուժն է, կազմակերպիչ ու ակտիվիստը, մեր դասանի արտակարգ և լիազոր դեսպան, բոլոր օլիմպիադաների և միջոցառումների անփոխարինելի Նարեկ Գևորգյան։ Շատ կտխրեն առանց այս մշտական աստանդականին, դասարանի ապրենք չաղ ու բախտավոր նոմինացիայի դափնեկի Իսպիրյան Գառնի։ Մեր Արմենը Շամիրյան դասերին դրության երթում էր տվել 9 տարի շարունակ, բայց ինչ որ բան փոխվեց նրա կերպարանքում, հիմա նա խոսում է, հավանաբար փորվում է բարձր, թե որոնք են բնագիտական առարկաները։ Նա սիրում է դվոլի ամեն զարգի հետ մի խնդիր լուծել, դե սա կատար, բայց մշակույթի ու գիտության այս հետաքրքիր զուգակցումը Տիգրանն է Հարությունյանը։ Իլիչյան Վահանը մեր դասերանի դասական կերպարներից է, խոսում է քիչ, խորհում է շատ, նայում է շատ, տեսնում է քիչ, լսում է շատ, հիշում ոչինչ։ Բան է լինելու, որ մենք դպրոցը շավարտեն։ Էլ ավել ինչ պիտի լինի, դու էլի սկսեցիր քսնոտի ապաշ մտքերի կատարածել։ Լուրջ բան եմ ասում, հաստատ իմ երազդա, ինչ որ բան լինելու, որ շավարտեն դպրոցը։ Վերջած շուտ, չի կարող նման բան լինել։ Դե դեպքում եկեք հասկանանք ինչ անենք, ու ասենք այդ մասին, որ չէ կամ էլ արդի կեցված են այն մեր հասից, որ մեր չորում լինի, կամա նարեկը չի շասում, ոչ էլ բացել ենք Ոչ, մի բացեք։ Մի բացեք։ Բայց ինչ ես ուզում, այն մասը ուզում ես,
Ուզում ես ասել, որ ինքը բաբանին ավելի շատ է սիրում, քան մեկ։ Ինչ է, Գիճում, ես մտածում եմ, որ այս արդիկը որևէ կապ չունի մեզ հետ։ Երևի պատահական է մեզ փոխանցել։ Այն միանշանակ մարմին է, որը ծանրության ուղիշտովի միտեղից կավարտակվել է մեկ այդը։ Բայ ֆիզիկոս Ջանիթ Մերն է, որոնք նրանք ովքեր լավ ֆիզիկա գիտեն, խոստովան են, դուք մեր մոլորակից չեք։ Դե վերջացրեք, այսօր երկար սպասված օր է, մեր վերջին օրն է հիմնական դպրոցի, կոնե մտածեք ինչ անենք, ինչպես անենք, որն է ճիշտը, որ դպրոցը բարովքերով ավարտենք, դրեք չգիտեմ ինչ առասպելներ եք հորինում, լավեց ասացիք, որ երբ վերջապության ժամին երբ պետք է շրջանակից գտել, աչու ձախ ենք նայում, թե մոտ 10 դրամանից կա, որ կարողանանք շրջանակիցը գտնել։ Խորհրդը դա շարունակել մեր միջոցառումը առաջին հերթին դեղակայելով մեր աշխատանքի կատարվածի մասին։ Թողեք որոշի, թե սա ինչ է եւ ինչ է իրենից ներկայացնում եւ ինչ պետք է անել։ Այս արդյունքը դնենք շատ ապահով դեր։ Միջազգային ֆիսկոնակ համակարգածան հանգ շարունակեք մեր միջոցառումը։ Շատություն, որ կարողանա սա դե ինչ չէ բանակում այն այս ամենածի դեկատարտիկը կոչանում են հավատարան նվեր։ Օրինակ ես հավատարան կարողանա։ Ես եմ հավատարան փոքր այդ ծնողս։ Ինչպես ասում են, շորինորն է լավը, ընկերոջին է։ Մեր ընկերության մեջ այդ սկզբունքով ողջ դասարանն է առաջնորդվում։ Մենք դեռ մանկուց անբաժան ու համերաշխ ընկերներ ենք, ապրում ենք նույն քաղաքում, հաճախել ենք նույն դասարանը, երևի գծարայենք նույն զորամասում, կարելի է ասել, որ մենք միասին անցել ենք նույն ճանապարհը, ու այսօր պետք է բաժանվել մեր ուղիները։ Իսկ ավելի ճիշտ, մենք ինչպես նույն գետի տարբեր վտակներ հոսում էինք մայր գետի մունով, կայուն ու հաստատուն, իսկ այսօր ավաղպա համոտեցավ բաժանման։ Մենք միևնույն ընտանիքում չենք մեծացել, բայց բոլորս էլ ունենք գրեթե նույն խնդիրները։ Սիրում ենք դպրոցը, տաներ չենք կարողանում հանգստյան օրը։ Սիրելի ուսուցիչներ, ձեզ հետ անցկացրած ամեն մի օրը եղել է հեքիաթ, իսկ ամեն մի դասը մութը բարձեցնող լուսավոր երազ։ Մենք հիմա կփորձենք մեր աղտիկի խոսն ուղղել ձեզ, մեր սիրելի դպրոցը։ Կյանքի տարբեր ուղիներով կանցնենք երկար ճանապարհով, սակայն հարազատ դպրոցի ճամփան միշտ էր կմնա մեր մանկության վկան։ Իսկ հիմա փորձենք անցկացնել համեմատականներ առաջին և իներոր դասարանների միջև, թե ինչով են իրարից տարբերվում ըստ մեր կարծիքի։ Առաջին դասարում աշխում էինք ինների քանակը, իսկ հիմա աշխում ենք Instagram-ում հետևորդների քանակը։ Եթե նախկինում աշխում էինք գնել գալիա դուստա, հիմա աշխում ենք գնել գալիա նեստա։ Առաջին դասարում մտածում ենք, որ շուտ մեծանանք, հիմա էլ ափսոսում ենք, որ շուտ անցան դպրոցական օրերն ու տարիները։ Առաջին դասարում մտածում ենք ինչպես գերազանցիկ լինենք, իսկ հիմա մտածում ենք ինչպես ավարտենք հիմնական դպրոցը։ Առաջին դասարում անոթ էինք եւ անմեղ, իսկ հիմա ուսակաց ենք եւ անմիջում ներողություն։ Առաջին դասարում ուրախանում ենք ամեն մի ստացած բարձր գնահատականի համար։ Մենք ուրախանում ենք ամեն ինչ ստացած ծածկ գնահատականի համար։ Առաջին դասարում ունենք գոնե հանգստյան օրեր, իսկ հիմա բացարձակ չկան հանգստյան օրեր։ Վերջին բարբեր քննություններ։ Առաջին դասարանում մեզ ասում էին ապրես, ապրես, իսկ հիմա մեզ ասում են դուրս գորի դասարանից, երբեք ավարտելու կործանեն ձեզանից։ Եթե նախկինում առաջին քայլերն էին, ապա հիմա հեսա շարային քայլեր կան։ Եվ վերջապես, առաջին դասարան դպրոցական հեքիաթի սկիզբն, իսկ իններ դասարան նոր կյանքի սկիզբն, քայլ հեքիաթի բարի ապարտում։ Ձեզ համար բերում էին լինի 4 դասարանի կյանքի դասերի դերազանցի աշակերտները։ Այս ամեն իհարկե մի կես կատար, կես լուրջ է, սակայն մեր տեսանկյունից ավելի շատ լուրջ, քան թե կատար։ Turn down the bus.
Հավաքվել ենք այստեղ ավարտական վերջին զանգի արարողությանը։ Իսկ որքան կատարված եւ չկատարված իղձերի ամփոփում ունեն այս դպրոցական գեղեցիկ հավաքույտները, որոնք յուրաքանչյուր մարդու կյանքում լինում են միայն մեկ անգամ։ Հավաքվել ենք մեր աստիճի խոսքն ուղղելու բոլոր տարիների բոլոր ուսուցիչներին, ովքեր ըսկեցին մեր միտքը, տվեցին գիտելիքներ, գիտության բարձունքներ ստանալու ոսկե բանալին։ Մեր այս վերջին զանգյան միջոցառումը ամփոփում է մեր դպրոցական կյանքը։ Իրադասությունները տեղի են ունեցել Երևանի Լևոն Միրիջանյանի անվան համար 155 հիմնական դպրոցում, որտեղ աշխատում են աշխարհի ամենալավ ու բարի ուսուցիչները։ Մեզ միշտ հետաքրքրել է, թե ինչպես է կարողանում մեր դպրոցի տնօրենը վաստակել աշակերտների սերն ու հարգանքը, իներ սիրված անձնակազմի կողմից, նա իր ամբողջ ներուժ օգտագործում է հանուն դպրոցի զարգացման ու նրա բարօրության։ 9 տարվա այս երկար երթում մենք հասցրինք շատ բան սովորել։ Եվ արդեն եկել է ժամանակը, որ մենք բաժանվենք եւ մեր իրավդագիտության խոսքը դեսնենք մեր սիրելի ուսուցիչներին։ Եվ ինչ Մայիս բալիներով ամիտ, ունակություններով ոչտված, մեր դեպի ընկերպացատրան շատ սիրելի։ Ընդունեք մաղթարդերը բարի, մեր ուզված անկերս ու ջեմ սատերի։ Դուքան չապ բարի, մեզ սիրող ընկերոջ պես, մենք երբեք չենք մորանա ձեզ։ Երի առարկաներից մեկն է աշխարհակրությունը, որի դասերի ընթացքում մտովի ճանապարհում էին քաղաքից քաղաք, երկրից երկիր, նավարկում օվկիանոսներով ու ծովերով, երևակայում և նորից երբերեջները։ Մեր շատ սիրելի ինգեր Սովյան, ձերից մեզ շատ սիրելի դասերը մտովի բացել են մեր առջև աշխարհի բոլոր դռները, թույլ տվեք մեր շնորհակալությունը տեսնել, ինքը այսօր շնորհալու կարող են սկաժանել։ Մեր սիրելի ինգեր Սարեզյանն այնքան բան է պլանավորում դասին անել, որ մտնում է դասարան ու առանց կարևեր անցնում դասին, ամենահայտնի արտահայտությունն է դա։ Շատ արագ թելադրում է դասը և այն նրանով չի հասցնում։ Դասի սուզին է ներկայացնում է դասի բնակ։ Հարգելի ընկեր Մելքոյան, իսկ միևնույն ժամանակ բարի ու պատճառաջ վերուցիչ, Նզուկոյի դեր հետաքրքիր դասերը եղել են մեր ամենասպասած ժամերը, եղել եք միշտ նվիրված ձեր գործին ու միշտ հասնող ամենքին։ Սովորեցրել եք պատմությունը հայոց, հայրենասիրական մեծ նվիրումով, թեկուզ առանց տեսքով էր, որ հասնեմ պայքարով ուսուցիչ, պարտական ընդպես հիմնավ ուսուցիչ։ Ինֆորմատիկա, միառակա, որ առանց դրա անհրար է ապրել այս տարում, անհրար է պատկերացնել ներկայ և ապագան։ Շարժվել առաջ և դինեք կրթված ու վստահ, ձերթված խորը գիտելիքների համար պարտական եք դրսում սիրելի ուսուցիչ ընկեր Բենյամինյան։ Շատ բարի ու ընկերական, ով ամեն ինչ արել է, որ մեր սրտով լինի, դե մենք էլ իհարկե առաջի չենք, շնորհակալ ենք ձեզ։ Дорогая мамша Грантовна, мы все учились в вашем столом писать, читать и говорить. Теперь нам всем на чистом русском совсем не трудно. Душой вы красивый и очень добрый. Талантом сильно везде осуществили. Все ваши идеи, мечты о прекрасном. Уроки, затеи не будут напрасны. Мы детям дорогу сумели найти. Пожду с вас успехи на этом пути. Да и съездят Бритиасен, Хазар, Ежнеку, Ерани, Ով է լսել անգլերենը, մեր շատ սիրելի ընկեր Պետրոսյանին, քազի նրա ամենդասին զրուցել է կլավի մասին, գեղեցիկի ու բարության, նա ուժեղ է իրեությամբ և մեղվանգի իր թոքշությամբ, որի համար մաղթում ենք ձեզ բարի սրտած, ուսուշյուհի մեր հազարեգանց։ Նոտխը շեղ մադամ դաղծան, լավնդխե արիստոքխատիկ ամերվայոս, տվեցիք մեզ ամենակարևորն ու անհրաժեշտը ժամանակակից աշխարհում հաստատվելու համար։ Մացեցիք օտար լեզվի դռները, ցույց տվիք գեղեցկությունն ու հմայքը։ Եթե մայրենի լեզվի կողքին կգանք օտար լեզվի անհրաժեշտությունը, ձեր տված գիտելիքներն ու խորհուրդները կլինեն մեր արհավաչյան հաղթանակի։ Մերսի բուխտում։ Գյուրներ, ուսիներ, նավասարներ ու բարձ աշվարքներ, գումարեն անել գումարել, աշվարքներ արեցիք դրացել, ու մի փոքր ձեզ բարկացրել, և մեր բարձ այնները ձեզ հետ ուրել։ Ահայի մոգայում կանգնել, որ ծվեք մեր շատ սիրելի ինգեր Հովանիսյան և ինգեր Մարմուսյան, երաթիքի մեր խոսքը ձեզ ուղել, և անչապ շնորհակալություն ձեզ ասել։
ամենաջիգերով ու հումորով ուսուցչունին, ով մաչելի է բացատրում նույնիսկ ամենադժվար դասը։ Սիրում է գրել մեծ ու գեղեցիկ մատանիներ։ Անկեղծ ասած, ընկեր Պասկևիչյան, հարազատի աչքերով եք մեզ նայում, ընկերոջ պես փայփայում ու մեր սխալներն եք ուղում։ Մեր հարգելի, շնորհակալ ենք, որ մեզ հետ եք այսքան տարի, պահն է եկել մեր բաժանման, մեր սիրելի, մեր հարգարժան, սիրտը բարի, հոգիդ միշտ վեր, ֆիզիկայի դուք մեծ վարպետ։ Հստապահան լուսուցչուհի է նա, ինչքան էլ լավ սովորենք դասը միշտ ասում են, կեցս շատ լավ պատասխանեցիք, վեց բազում փորձեր ու հնարքներ, քիմիական բարձ ծոցերներ, կյանքի բոլոր փորձություններում եղաք շիտակ ու անաչար սիրելի ընկեր Գյանջումյան, մեր հոգուց բխածը մենք հայտնում ենք ձեզ, մեր հիշողության ջինջ հորիզոնում միշտ պարզ կմնա ու անջնջելի մարդասիրական վերաբերմունքը և այն ամենը, որ սրտի խորքից բաշխել եք ձեզ։ Գործի նվիրյալներ,
Այսօր առանձնակի ճերմությամբ մեր բարմախտակներն ու շնորհակալական խոսք ենք թողում բոլորին ու ասում. Հարգելի ուսուցիչներ, թող երկար երջանիկ մի պահերը վանցնի ձեր կյանքը, ձեր շնորհիվ է, որ գոյատևում է Հայաստան, քանի կան ուսուցիչները կլինի նաև երկիրն ու հասարակությունը. Պայծառ գալիքի սեք ճանապարհին մեր առջև բացվեցին հազար շավիղներ, հազար արահետ, ճամփաներ բազում, և ահա խճճված լաբիրինթոսում, որպես զերծարից պոկված մի պտուղ, գնում ենք նոր կյանք։ Շնորհակալություն ենք ասում ձեզ, մեր սիրելի տնօրեն ընկեր Մամբելյան, որ մեզ համար եք չարչարվել այդքան, ու եթե մոլորվենք կյանքում ու նորից ետ գանք, համուզված ենք, որ կենսափորձով ձեր իմաստության կօգնեք մեզ գտնել լուսավոր ճամփան։ Արդեն ժամանակն է, դուք ավարտում եք հիմնական դպրոցը։
Այս տարիների ընթացքում հասցրել եք ձեռք բերել այն, ինչնանգին է յուրաքանչյուր մարդու կյանքը։ Դուք հեռանում եք այսօր ձեր սիրելի կրթօջախից, և յուրաքանչյուրից սրտում մեծ հույս ու հավատ կա ապագայի հանդեպ, քանի որ հավատում եք ձեզ տրված խորհուրդների ճշմարտացիությանը։ Եվ ահա, այն բանալին, որ հիմա տրվում է ձեզ, ձեր գիտության բանալինը, որ ձեր բերեցիք այս ուսումնառության 9 տարիների ընթացքում։ Այն դեռ բազում ֆակտորներ է բացելու, կատարելու է անիրական թվացող երազանքներ։ Թող այս գիտության բանալին ձեզ բազում հաջողություններ բերի, լցնի ձեր կյանքը գարնանային գույներով ու ջերմ արևով։ Բարի երդ ձեզ, սիրելի շրջանավարտներ։ Հարգարժան տնօրեն, սիրելի ուսուցիչներ, այս տարիների ընթացքում քերականական բարդ թեորեմներից զատ առավել առարգավոր էին ձեր համբերատարության, մարդկանության, հերոհամուտության ձեր դասերը։ Շնորհակալ ենք ձեզ այն զարմանահրաշ կարողության համար, որ ամենատարբեր ընտանիքներից ծերանդած տարբեր դաստիարակություն ստացած երեխաներին ընդունում ենք յուրովի և բոլորին վերաբերվում հարազատի պես։ Շնորհակալ ենք ու հավերժ պարտք ենք, անկեղծ սիրում ենք ու միշտ կհիշենք։ Եվ հուսով ենք, որ ունենալով այսպիսի զինապաշար, կարող ենք վստահ առաջ քայլել կյանքի ճանապարհով։ Դժվարությունները այն ճանապարհն է, այնտեղ ճանապարհն է կերտում, որ մարդուն դարձում են ավելի ուժեղ, անկոտրում, նպատակասլաց։ Ուզում եմ, որ ձեր հոգում միշտ հանգստություն ունի, ձեր սրտում սեր, իսկ երկնքում թևեր։ Ուզում եմ, որ ձեր կյանքում լինեն երջանկության ակնթարթներ,
ուրախության ժմիտներ եւ ամենակարևորը միշտ ունենակ երազելու ժամանակ։ Սիրելի դպրոցի, սիրելի բնորեն, Եկին Մամբերյան։ Ողջույն բոլորին, ողջունում եմ ձեզ, իմ շատ սիրելի շրջանավարտներ։ Ահա եւ վերջ։ Մեր դպրոցում ձեզ համար հնչել է վերջին զանգը։ Վերջին զանգն իսկապես հետաքրքիր խորհուրդ ունի։ Այն նոր սկզբի եւ ավարտի մեկնարկ է հաղորդում։ Վերջին զանգի հողանջները ազդարարում են, որ ավարտվել է ձեր ուսումնառությունը սիրելի կրթօջախում։ Ազդարարում է նաեւ նոր սկիզբ, նոր կյանքի ճանապարհին։ Մաղթում եմ, որ ձեր անցնելիք ուղին ողողված լինի Աստծո օրնությամբ, լույսով։ Մաղթում եմ, որ անխոչնդոտ ճանապարհով ընթանաք առաջ, նվաճելով բարձունքներ, եւ արդարացնեք այն բոլոր հույսերը, այն բոլոր նպատակները, այն կյանքի կոչեք, այն բոլոր երազանքները, որ կապել է ձեզ հետ եւ ձեր ծնողը, եւ ձեր սիրելի դպրոցը։ Այս դասարանում ես դասավանդել եմ 1 տարի եւ հանդես եմ եկել որպես քիմիայի ուսուցիչ դասարան, ինձ համար աչքի է ընկել իր բարեկրթությամբ։ Խելացի կանխապահ աշակերտներ էին սովորում այս դասարանում մինչեւ 9-րդ դասարան։ 9-րդ դասարանում մի շարք տղաներ աչքի ընկան դպրոցի միջանցքները անառիկ պահելու կարողությամբ եւ հմտությամբ։ Ուզում եմ առանձնահատուկ նշել մեր Սարգսին, Երիկին, Բաչագանին, Գառնիկին, այնքան լավ էին հսկում միջանցքները, անգամ միջանցիկ քամինչ էր կարող անցնել մեր դպրոցի միջանցքներով։ Ես շնորհավորում եմ ձեզ, իմ շատ սիրելի աշակերտներ։ Մենք ձեզ շատ դասեր ենք տվել, սովորեցրել ենք, չգիտեմ, մաթեմատիկա, հայոց լեզու, ֆիզիկա, քիմիա։ Վստահ եմ, որ հաջողվել է մեզ ինչ-որ բան տալ ձեզ, բայց ամենակարևոր դասը միանշանակ ձեզ տվել ենք։ Մենք ձեզ սովորեցրել ենք լինել հայրենասեր, սիրել հայրենիքը, պահպանել հայրենիքը, պայքարել հանուն հայրենիքի, ապրել արժանապատիվ եւ այն ուղին, որը պիտի անցնի մեզնից յուրաքանչյուրը, այո, մենք պարտավոր ենք անցնել հային վայել արժանապատիվ ձևով։ Շնորհավորում եմ, գրկում եմ բոլորին, համբուրում եմ եւ ձեզ բազում հաջողություններ եմ մաղթում։ Շնորհավորում եմ նաեւ մեր սիրելի ծնողներին, հարգարժան ծնողներին, ովքեր 9 տարի շարունակ անսասան կանգնած են եղել այս դպրոցի կողքին, մեր յուրաքանչյուր միջոցառում, որը պետք էր կյանքի կոչել, որը յուրաքանչյուր նախաձեռնություն, որ ունեցել է դպրոցը, ծնողական համայնքը մի մարդու պես դպրոցի կողքին է կանգնած եղել։ Շնորհակալ ենք ձեզ մեծ վստահության համար։ Մանկություն մեր բարի, մանկություն մեր բարի, հիշում ենք անցած ու վարհետ թողած ձեր դասերը անգին, մեր մտքի լույս տվին, մեր մտքի լույս տվին։ Ախ դպրոց, դպրոց, ուզում ենք մենք մնալ, չենք կարող այսպես քեզնից մենք ժպիտ իրար խառնվել, ու հուզմունքն է իջել մեր թախծոտ աչքերին, մեր թախծոտ աչքերին։ Պահն է բաժանման, մեզ նոր կյանքն է կանչում, մեր թանկ դպրոցին հրաժեշտ ենք ասում, հրաժեշտ ենք ասում։ Ախ դպրոց, դպրոց, ուզում ենք մենք մնալ, չենք կարող այսպես
Ձեզնից մենք հերանան Ապ դպրոց, դպրոց Բաղն է մոտեցեք Չենք ուզում Ձեզնից Այսօր մենք բաժանվեք Ուրիշ հույսեր երազներ կան
Այսօր հրաժեշտի օր է, բայց եվ տոն մի նոր հանդիպման։ Մենք ձեզ ասում ենք մնար բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոֆետ, մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնար բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոֆետ, մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Vai sur el